Ապշեցուցիչ վիրտուոզությունը եւ հնարամտությունը նրա դաշնամուրային կատարումների հիմնասյուներն են, գրում է գերմանական Դիվելթ Պարբերականը։ 1957 թվականին Արխանգելսկում ծնված Պլետնյովի տաղանդը փայլել է դեռ փոքր տարիքում։ 13 տարեկանում ընդունվել է Մոսկվայի կոնսերվատորիա։ 1978 թվականին Չայկովսկու անվան 6-րդ միջազգային մրցույթում արժանացել է առաջին մրցանակի և ոսկե մեդալի։ Այդ ժամանակից ի վեր որպես մենակատար անթիվ քանակությամբ ելույթներ է ունեցել աշխարհի ամենանշանակալի նվագախմբերի և դիրիժորների հետ։ 1990 թվականին հիմնադրել է Ռուսաստանի ազգային նվագախումբը։ Պլետնյովի սկավառակները բազմիցս առաջադրվել են Գրեմի մրցանակի։ Լոնդոն Թելեգրաֆը նշել է. Պլետնյովի մատներից և ուղեղից գալիս են թարմ ու սրամիտ գաղափարներ, որոնք հարստացնում են երաժշտությունը։ Երևանյան մենահամերգից առաջ դաշնակահարը կարճ ասուլիս ունեցավ և խոսեց երաժշտության մասին։ Ամենաաղմուկ երաժշտություն չես անվանի։ Պուշկինն իր Մոցարտ և Սալիերի փոքր ողբերգության մեջ Սալիերի անունից ասում է, որ Մոցարտի երաժշտությունն ունի երեք բնութագիր. Խորություն, խիզախություն և կանոնավորություն։ Երաժշտությունը պետք է խոր լինի, այսինքն հիացնի, նաև պետք է լինի խիզախ, այսինքն նորարարությունների պատրաստ և իհարկե կանոնավոր, այսինքն ունենա հստակ կառուցվածք։ Затем смелость – это новаторство, и стройность – это форма. Պլետնյովը նաև միջազգային ճանաչման է արժանացել որպես կոմպոզիտոր։ Զրույցի ժամանակ երաժիշտը նշեց, որ մեր օրերում դժվար է լինել կոմպոզիտոր։ Փոխվել է լսարանը, փոխվել են պահանջները։ Музыкальное искусство – это единственное искусство вообще на Земле, вообще искусство. Это на самая величайшая ценность из всего, что вообще существует. Երաժշտությունն ամենամեծ արժեք արվեստի ճյուղն է։ Անգամ կրոնն է զիջում երաժշտությանը, որովհետև կրոնը շատ հաճախ պարակտում է աշխարհի մարդկանց, իսկ երաժշտությունը երբեք չի պարակտում։ Բախ, Խաչատրյան, նրանք միայն համախմբում են։ Բախ, Խաչատրյան, кто вот, это может только видеть. Դաշնակահարն իր երևանյան համերգի ժամանակ կատարեց Բախի, Մոցարտի և Գրիգի ստեղծագործությունները։ Մարինե Քոչարյան, Վարդգես Մանուկյան, Ձայնագիր։